Ինչ հետաքրքիր է, չէ՞, սենց ինքը միանգամից սենց եթերի ժամանակ հետևի ֆոն ա տալիս, էլի, սմարթֆոնը։ Բարի առավոտ բոլորին, բարի առավոտ ձեզ, ողջունում ենք ձեզ Նոթեմում, մեր ավանդական եթերային շարքն ա, այ-այ-այ, էլի անթատ անջատվում ա, այսօր բոլորի կողմից սիրված, իսկ հիմա բոլորի կողմից սիրված սմարթֆոնը, բոլորի կողմից սիրված ամենա նաև մաչելի սեգմենտի ներկայացուցիչներից, ամենահետաքրքիր սեգմենտի ներկայացուցիչներից, Samsung Galaxy A40-ն այսօր մեր եթերում, որ հանկարծ չասեն մեր դիտողները, թե մենք մենակ ամենաթանկաբազար սմարթֆոններն ենք միայն ցույց տալիս, ասենք ֆլագմաններ, այնտեղ, չգիտեմ, ինչ ունենք, Formula 1-ի մասնակցող սմարթֆոններ եւ այլն, չէ, մենք ներկայացնում ենք բոլոր այն ապարատուրան, ինչ որ մեզ կարելի ասել հասանելի է, ինչ որ մենք գտնում ենք անհրաժեշտություն նրանք ներկայացնելու, կամ ուղղակի հետաքրքիր պրոդուկտներ, միացեք եթերին անպայման, ես բոլորին խորհուրդ եմ տալիս դիտել այս review-ն, բարև ձեզ, մոտ մի փոքր հերթեր չկարողացանք ճիշտնասած պլանավորված ժամանակին սկսենք, մի անգամից հարց են տալիս, Pocophone F1 ունեք վաճառքի, ինչ գինա, գինը չեմ հիշում Արմեն ջան, բայց Pocophone հաստատ ունենք հասանելի, շուտով կժամանի, եվրոպական Pocophone-ը, եթե չեմ սխալում, 160-ից 170 000 դրամի մեջ են հիմա, ուզբեկականներից չունենք Արմեն ջան, մի անգամից ասեմ, մենք այդ զիբիլը չենք ծախում, կներեք արտահայտությանս համար, ներողություն իհարկե, սկսենք, ուրեմն սկսենք մեր եթերը այսօրվա մեր հետաքրքիր եթեր այսօր մեզ սպասվում, քանի որ այսօր ներկայացնելու ենք բյուջետային, բայց կարելի ասել ոչ բյուջետային, իրականում սմարթֆոն Samsung Galaxy A40, ուրեմն պարամետրերը հիմա մանուկը կասի, տեսեք, այստեղ միանգամից փաթեթավորման վրա երևում է, որ European SIM card only, նշանակում է, որ ակտիվանում է եվրոպական SIM card-ով, որը որ մեծ չափորոշիչ է արդեն հանդիսանում են մարդկանց համար, ովքեր ուզում են իմանալ իրենց սմարթֆոնը արտադրված է եվրոպական ռեգիոնի համար, թե ոչ, օրինակ, և ասեմ ձեզ, որ հիմնականում եվրոպայից ներմուծվող Samsung-ների մեծ մասը ակտիվանում է միայն եվրոպական SIM card-ով, այսինքն ուղղակի եվրոպական SIM card-ա դա տեղադրել մեջը պետք, ուղղակի մեր մոտ դա սրահում կա, ակտիվացնելուց այդ ոչ մի խնդիր չկա, բայց դա ձեր համար չափորոշիչ է, ասեմ իմանաք, որպեսզի վստահ լինեք, որ դա եվրոպական պրոդուկտ է, այսինքն արտադրված է եվրոպական շուկայի համար, եւ ձեզ շարունակենք ներկայացնել այսօրվա եկեք սրան անվանենք սյոթքի, ոչ թե բյուջետային սմարթֆոն, այլ եկեք անվանենք գեղեցկուհի, ասեմ ինչու, որտեղ ինքը փոքր է, նախ ինքը փոքր է, տեղավորվում է երևի բոլորի ձեռքի մեջ, եւ ասեմ, որ Samsung-ի պարագայում է։ Չէ, ես ներողություն եմ խնդրում, ես ուղղակի միած շատ հետաքրքիր կոմենտ տեսա, ստեղ հարցնում են, իսկ ինչ արժի Samsung Galaxy A40 Life-ը։ Ուրեմն ֆուտբոլային աշխարհի նորությունների անունով օկտատերն է հարցնում, եղբայր ջան, այսինքն ներողություն, հարգելի օկտատեր, ասենք ասեմ, էլի, այս սմարթֆոնի անունը Samsung Galaxy 40, A40-ն է ուղղակի, այդ Life Bar-ը, դա նշանակում է ուղիղ եթեր ենք մենք ուղղակի անում, Life եթերում ենք, դրա համար են գրել Life, ոչ թե անունը, էլի, սա տեսեք, Samsung-ի հանրահայտ A40 մոդելն է, ասեմ ինչու հանրահայտ, որովհետև ասում են, որ օրինակ Կորեայում եւ հարավային Կորեայում եւ հյուսային Չինաստանում մինչև 20 տարեկանները, մասնավորապես աղջիկները գժվում են այս սմարթֆոնի համար, ես չգիտեմ ինչով ա դա պայմանավորված, շատ հետաքրքիր տենց ստատիա եմ կարդացել վերջերս արևելա-ասիական պրեսայում ուղղակի, եւ հիմա կամաց-կամաց սկսում եմ համոզվել, որ այդտեղ կա իրականության կոնտենտ, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ սմարթֆոնը իսկականից շատ լավն է, տեսեք, ես հատուկ չէի դրել մինչև վերջ իրա մոնիտորի, այսինքն դիսպլեյի վառությունը, եւ հիմա տեսեք ինչ լավ, ինչ վառ գույներ ունենք, այստեղ ինչքան գեղեցիկ է ինքը, ուշադրություն դարձրեք, ես հիմա միանգամից երևի ինչ-որ մի վիդեո էլ կմիացնեմ, որպեսզի դուք պատկերացնեք, արժի մեզ մոտ եվրոպական տարբերակը 125,000 դրամ, այո, արժի 125,000 դրամ, եւ ինքը հանդիսանում է լավագույն գինը շուկայում, եվրոպական տեսականին մեզ մոտ միշտ մշտապես վաճառվում է լավագույն գնով, պետք է կրկնեմ, անցած հաղորդման ժամանակ էլ բավական երկար են ասում, ծամեցինք այդ թեման, բացատրեցինք, մենք ուզբեկական, ղազախական, չինական վերսիաները չենք վաճառում այս պայդրությամբ, նաև կովկասյան շուկայի համար արտադրված տարբերակները դեռ մեզ հասանելի չեն, բայց ի դեպ շուտով հասանելի կլինեն, ամեն դեպքում դրանք ավելի մաչելի են լինելու, քան
քան եվրոպական անալոգը, որովհետեւ այստեղ բաղադրիչների մասերի տարբերություն կա, իրականում մոնիտորների, Wi-Fi մոդեմների, անտենաների հուսալիության հարցը առաջանում, իրականում շատ տարբեր են, էլի, այն ինչ որ եվրոպայի շուկայի համար արտադրվում տարբեր է, բազմիցս խոսացել ենք դրա մասին։ Գնացինք առաջ, ուրեմն տեսեք, Մանուկին խնդրենք, որ մեզ մի փոքր պատմի սմարթֆոնի գեղեցկուհու մասին, եւ Մանուկ ջան, անդադ ձեռքիդ մեջ կպայես, ես խնդրում եմ, որովհետեւ վիդեոն եմ ուզում միացնել, որ զուգահեռ ուղակի մեր դիտողները կարողանան տեսնել նաեւ նրա գովազդ, այսինքն ոչ թե գովազդ, այլ ինչ-որ մի հետաքրքիր վիդեո ես հիմա փորձեմ միացնել, զուգահեռ ուղակի, որպեսզի ասենք, վիդեոն գնա անընդհատ, տեսեք, ես ինչ-որ հետաքրքիր վիդեո կարողանք միացնել, ձայն ուղակի իջեցնենք, որպեսզի չխանգարի։ Եվ գնացինք առաջ, ուրեմն ինչ ունենք այստեղ, պատմենք, ընտրում եմ, սկսի, բայց բարձր, որպեսի բոլորը լսեն, որտեղ ինձ անդադ գրում են, Մանուկին ասեք բարձր խոսա, Նախ սկսենք նրանից, որ գորա մոդելը մի քիչ բարձր Samsung-ի ամենափոքր մոդելն է այս պայդրության պարտադրության մեջ գտնվող, ինքը 5.9 դյույմ է, 5.9 դյույմ, այո, 5.9 դյույմ, ընդամենը 5.9 դյույմ եւ Full HD, եւ Full HD ունենք, Full HD պլյուս ունենք Super AMOLED Samsung-ից մոնիտոր, տեսեք, ուշադրություն դարձրեք, Samsung-ի ամենամաչելի տարբերակն է Super AMOLED էկրանը, Super AMOLED, չէ, AMOLED, հայերեն, գոնե Ձևանենկյանի հայերեն ուզում ենք ճիշտ խոսանք, էլի, AMOLED, Super AMOLED մոնիտոր, ես կրկնում եմ ես, այս միշտ Կարպ Խաչվանկյանի այն բանն եմ հիշում, պահն եմ հիշում, երբ որ նվերներն են տանում Փիլոյանների ընտանիքին ու մեկը մի բան ասում, չէ, այնտեղ Ռոզան մի բան ասում, ինքը կրկնում է, բան, ոսկե ապարան ջան, պարոն Փիլյան, հիմա դու ասում ես, ասենք 5.9 դյույմ, ես հետևից միանգամից 5.9 դյույմ, հարգելի դիտողներ, եւ միշտ այդ պահը ասենց աչքերիս առաջ է գալիս, բայց իրականում Super AMOLED մոնիտորը, ասեմ ձեզ, որպես Super AMOLED օգտագործող, Super AMOLED display օգտագործող, ինքս օգտագործում եմ դրանից, ոչ թե սմարթֆոնից, այլ Super AMOLED display-ով սմարթֆոն եմ օգտագործում, ասեմ ձեզ, ֆանտաստիկ հարմար է երեկոյան ֆիլմ դիտելուց կամ ինչ-որ մութ տեղը, ինչ-որ վիդեո նայելուց, մանավանդ նույնիսկ երբ որ շատ ցածր բանը, յարկեստ լուսավորություն ենք դնում հա մոնիտորի, ինքը մեկը մնում է ֆանտաստիկ, պարզ, շատ հաճելի է, եթե Full HD ունեք, դուք կոպիտ ասած շատ հավեսով եւ նկարներն եք նայելու, եւ վիդեոներն եք նայելու, եւ գիրք եք կարդալու, նույնիսկ գիրք եք հաճույքով կարդալու, ճիշտ է, խորուրդ չի տրվում, որտեղ գիրքը 4-3 ստան, 4.3 ստանդարտի մեջ է խորուրդ տրվում, կարդալ աչքերի համար այդպես ավելի լավ է։ Գնացինք առաջ, ուրեմն ունենք Full HD մոնիտոր, այսինքն 1080x2340-ի, ունենք Gorilla Glass 3 3-րդ պակալենի, այսինքն դիմացի հատվածում մեզ մոտ Gorilla Glass 3-ն է, շատերը կհարցնեին երևի թե, ունենք 8 միջուկանի պրոցեսոր 7904 սերիայի պրոցեսորն է, Exynos 7904, հա, ինքը էներգախնայող պրոցեսոր է հանդիսանում, այո, 4 նանոմետրանոց պրոցեսորների դասին է պատկանում, եւ հիմնական, то есть այդ chipset-ը իր մեջ պարունակում է 2 հիմնական պրոցեսոր, այսինքն ես ընդհատեմ, էլի, ուղակի հարգելի դիտողներ, այստեղ ֆանտաստիկ պարզություն է, իրականում այս գնանոց սմարթֆոնների համար շատ ցա, ասենք 3 տարի առաջ մենք չէինք կարող երազել 100,000, 125,000-130,000 դրամի սահմանում ունենալ այսպիսի մոնիտորով։ Այ հիմա կսկսենք գնի հիմնավորումը, էլի, ինչի, օրինակ, շատերը հիմա կասեն, կներես Մանուկ ջան, ընդհատեմ, շատերը կասեն, ես գնել եմ Xiaomi ինչ-որ մի բան կամ Honor ինչ-որ բան կամ որ ասեմ ձեզ, բոլոր Xiaomi գնողներին պետքա կամ Huawei գնողներին պետքա մի բանով հիասթափեցնեմ, իրականում այստեղ Super AMOLED մոնիտոր է, Super AMOLED մոնիտորը իր touch-ի աշխատանքով մի փոքր ավելի հաճելի է, եւ այստեղ իրականում բավական հետաքրքիր գույներով մոնիտոր ունենք, այսինքն display, պարզություն շատ հետաքրքիր է, եւ sense մոնիտորի համար հաստատ արժի 125,000 վճարել, sense ասեմ, իսկապես արժի, որովհետեւ միայն մոնիտորը, եթե դուք հավանեք, դուք արդեն էս smartphone-ը հավանելու եք իրականում։ Բայց նշեմ, եթե կարելի է մեծ մեջբերում անեմ, մենք շուտով բարձր խնդրում եմ մյուս շաբաթվա ընթացքում, շաբաթվա կտրվածքով ստանալու ենք Xiaomi-ից A3 մոդելը, որը ճիշտ է, Xiaomi-ից Mi A3-ն ենք ստանում, այո, ոչ, մենք ավելի էժան ենք վաճառելու, որը որ եւս Super AMOLED մատրիցայով է, Մանուկի շպոն, Մանուկի շպոն, նայեք, տեսեք, հատուկ նենց հատրե որ չերևա, բայց մեկա երևում է, ահա, մյուս շաբաթ մի խոսքով ստանում ենք Xiaomi Mi A3-ը, եվրոպական, ասեմ ձեզ, գերմանական շուկայից է գալիս, նախնական պատվերներ կարող եք դնել, բավական մեծ քանակ ենք պատվիրել, ինքը գալիս է, անպայման live review ենք անելու, ձեզ ցույց ենք տալու իր առավելությունները, վերադառնանք մեր գեղեցկուհուն, Samsung A40, գնացինք առաջ,
հիմնական երկու միջուկ, որը որ 1.7 ԳՀԾ-ի տակ է աշխատում։ Մի քիչ բարձր, խնդրում եմ, բարձր խոսա։ Ունենք հիմնական երկու միջուկը, որը որ աշխատում է 1.77 ԳՀԾ-ի տակ եւ 6 իր շարունակական միջուկները, որոնք որ աշխատում են 1.59 ԳՀԾ-ի տակ։ Այսինքն ինքը պատկանում է միջինից մի քիչ կարելի ասել ծածր դասի մոդելների պարագային, այսինքն այս պրոցեսորին։ Այո, այս մոդելը ավելի շատ նախատեսված է բիզնես կլաս մարդկանց համար, այլ ոչ թե այն մարդկանց համար, ովքեր որ շատ խաղեր են խաղալու կամ ծանր գրաֆիկական խաղերով են զբաղվելու այս հեռախոսը։ Բայց միևնույն ժամանակ կներես մի լուծում եմ ասեմ, տեսեք, կհիշեք բոլորը VR հատուկ VR headset-ներ կան, որոնց մեջ smartphone-ն ես դնում եւ վիրտուալ իրականության ինչ-որ task-եր ես անում կամ խաղեր ես խաղում, այ այս smartphone-ը կարա շատ լավ լուծում լինի ձեզ համար, որտեղ ինքը ֆանտաստիկ պարզ մոնիտոր ունի։ Ես դեռ չեմ խոսում արագության մասին, չեմ խոսում հուսալության, տականալու եւ այլն, բայց ինքը ֆանտաստիկ պարզ մոնիտոր ունի, ինքը իսկականից շատ հաճելի։ Ես ասենք հիմա դիտում եմ 4K վիդեո, ես գիտեմ, որ ինքը միացրած է full HD ռեժիմով, բայց ես իսկապես 4K-ի հաճույք եմ ապրում, ես հենց հիմա դիտում եմ այն եւ իսկապես հաճույք եմ ապրում, որովհետեւ ֆանտաստիկ պարզ է մոնիտորը, իրականում շատ պարզ է եւ touch-նելա շատ լավ աշխատում, ինչ ճիշտնա ճիշտը։ Մի փոքր գերազանցումը IPS-ի բյուջետային մոդելի touch-երին, ինչ ճիշտնա ճիշտը։ Աշխատանքային կոմֆորտում, ինչ որ մենք տեստավորեցինք, միակը IPS-ներից, որ մինչեւ 160 հազարանոց սեգմենտում կարողանում էր ավելի լավ, ավելի հաճելի աշխատել, քան smartphone-ը, դա Asus-ի Zenfone 5 smartphone-ներ, որի IPS touch-ը միևնույնն է աշխատում է նույն կոմֆորտով կամ միգուցե ավելի լավ, քան Super AMOLED ները։ Այնպես որ վերադառնանք, այստեղ վերադառնանք, ինչ ունենք, քանի գիգաբայտ RAM ունենք, 4 գիգաբայտ RAM եւ 64 գիգաբայտ հիշողություն, այո։ Որ այս մոդելը արտադրում է մենակ այս կոնֆիգուրացիայով, ուրիշ խոսքը եվրոպականի մասին է, չէ՞։ Առհասարակ Չինաստանում էլա 464, ինչ են արել չինացիները, որ իրանց տենց պատժել են ու ասենք 3 դոլար ավելի էժան վերսիաները չեն արտադրել, շատ հետաքրքիր է, գիտեք։ Ինչու եմ ասում դա, որտեվ չինական շուկան առհասարակ իրա ոնց որ մոդելային, ոնց որ տեստային զոնա ալնի, ինչ կա, չկա, եւ լավ վերսիա, եւ վատ վերսիա, չգիտեմ, այնտեղ նույնիսկ երկու քարտանի iPhone-ա, չէ՞, արտադրվում չինական շուկայի համար։ Այո, այո, մենակ չինական շուկայի համար երկու քարտանի iPhone, պատկերացնու՞մ եք, ասենք տեստային, ոնց որ տեստային զոնա ալնի, էլի։ Ես մի փոքր ներողություն եմ խնդրում բոլորից, մի ուղղակի սկսեմ հարցերին պատասխանել։ Так, այստեղ նշում են, Արմենը գրում է, որ լայֆը որակ չկա։ Արմեն ջան, Facebook-ի սերվերն է, դրա մեղավորը ես ցավում եմ, իրականում ցավում եմ, բայց ոչ մի բան չեն կարող դրա այդ անել, դիմել ենք Facebook-ին, հատուկ սարքավորումներ ենք պատվիրել, որով 720p են կարողանալու տալ, ասեմ ձեզ, ուղղակի սպասում ենք մինչև այդ ամեն ինչը, մենք Facebook-ի մասնագետների հետ շատ ակտիվ աշխատում ենք, այլ ասել ամենօրյա ռեժիմով, որ կարողանանք full HD stream տալ եւ այլն, հավատացեք, գիտենք, խնդիրը ոչ թե մենք ենք, այլ խնդիրը Facebook-ի սերվերն է, իրականում, որտեղ մենք շատ ավելի լավ սիգնալ ենք տալիս իրանց, քան իրանք կարողանան հետ տալ եւ ցույց տալ ձեզ։ Այդտեղ մերը չի խնդիրը, ցավում եմ, կներեք իհարկե։ Հարցնում են A40-ն հզոր թե Mute Lite-ը, մանուկ կարաս էս հարցին պատասխանես։ Իհարկե։ Ճիշտ է։ Բայց սրահում, չէ, չի կարելի։ Չէ, իրականում եկեք ասեմ, պրոցեսորը Mute Lite-ի ավելի լավն է։ Միանշանակ Mute Lite-ի պրոցեսորն ավելի լավն է, եւ այդտեղ նա լյուբիցել է, ասենց ասեմ, իրականում չեմ ուզում նենց ոնց ասեմ, սահուն պատասխան չեմ ուզում տամ, Նարեկի ներողություն, Հայկազն է հարցնում, Հայկազ Ավետիսյանը։ Հայկազ ջան, իրականում Mute Lite-ը ունի առավելություններ, բայց Mute Lite-ը չունի այս display-ը, եւ Mute Lite-ը մի փոքր ավելի մեծ է։ Այստեղ մենք գործ ունենք մի քիչ ոչ օբյեկտիվ համատականի հետ, քանի որ Mute Lite-ը առհասարակ իր տեսակի մեջ Xiaomi-ի ամենահաջողված smartphone-ներից մեկն է հանդիսանում, եւ առհասարակ ամենաքիչ փչացած smartphone-ն է վերջի 1 տարվա ընթացքում, ասենց ասեմ։ Xiaomi Mute Lite-ի փոխարինման, եթե չեմ սխալվում, վերջին 1 տարվա ընթացքում 1 հատ Xiaomi Mute Lite-ենք փոխարինել ընդամենը, որը ի սկզբանե խնդիր էր ունեցել եւ շատ արագ փոխարինվել է։ Այդ կարգի հուսալի smartphone-ներ եվրոպականի մասին եմ խոսում, Xiaomi-ից եւ առհասարակ ոչ մի բրենդից մենք երբեք մեր վիճակագրությունն եմ ասում չենք ունեցել։ Արագությունը շատ լավն է, IPS-ը շատ լավն է, բայց դինամիկ ներողություն Super AMOLED-ը, որը որ դրված է ստեղ, ըստ մեզ, եւ սա մեր սուբյեկտիվ կարծիքը չի իրականում, եթե իրականում տեսնում ենք, որ այդպես է, մոնիտորը շատ ավելի լավն է Samsung-ին է, բայց չի բացառվում, որ ձերքի մեջ պահելուց Xiaomi Mute Lite-ը դուք ավելի շատ սիրեք, ասեմ ձեզ, որտեղ իրանք մոտավորապես նույն գնային սեգմենտում են, այս 110-ից 125 հազարանոց գնային սեգմենտում են վաճառվում, ինտերնետ չունենք, շատ վատն է։
Վատնա, բայց պետքա կարգավորել։ Մի հատ խնդրում եմ, ուղղակի ստուգեք, որովհետև անպայման պետքա վիդեոն ցույց տանք, թե կուզի 720p-ով։ Գնացինք առաջ, A50-ը ինչով է առավել A40-ից, հայրապետ Սարգսյանն է հարցնում, հայրապետ ջան, ճիշտ ասած A50-ի համար առանձին ռևյու ենք պատրաստել մյուս շաբաթվա համար, դաժե ասեմ ձեզ, մի հատ լավ բան ասեմ, մենք ճարել ենք, գտել ենք A50-ի ուզբեկական վերսիան, որը որ համատելու ենք A50-ի եվրոպականի հետ ու իրար կող դնելու ենք համատականը ցույց տանք ձեզ, այնպես որ սպասեք, եթե կարելի է։ Վայն արսումա Snapdragon չի, չէ, պրոցը, այո, Վահե ջան, Snapdragon չի, այստեղ Exynos է, շատ ճիշտ է ձեր ասածը, Exynos 7904-ն է մեր մոտ։ Դա գնացինք A60, A70 մեջ ինչ տարբերություն կա, Հերմինե ջան, անպայման կասենք, ուղղակի ոչ էս եթերի ժամանակ կներեք իհարկե։ Գինն ենք հարցնում, մասսայական հարցում են գինը, գինը 125,000 դրամ բոլորին պատասխանեմ, վերջ կոմենտներով այսքանով վերջացանք։ Գնացինք առաջ, եթե հարցերա լինում ժողովուրդ գրեք առանց մտածելու։ Տեսեք, ես ուղղակի ձեզ ցույց տամ ինչքան հետաքրքիր դիսպլեյ ունենք, էլի, որպեսզի տեսնեք ինչքան իրական է այս նկարը։ Ես ազնվությամբ ասեմ ձեզ, որպես փոքր սմարթֆոն, որպես աշխատանքային գործիք, որպես հետաքրքիր բան, որը որ ձեզ կարա, եթե երկար ճանապարհ եք գնում, եթե իմիջայլուց, քանի միլիամպերա 3100 3100 միլիամպերով դուք սրանով կարող եք ունենալ 2 օր զարյադկա, մոտավորապես 2 օր, հա, բնական է 4G-ով որ լայվ սթրիմ անես անընդհատ կարող է մի ժամ քաշի, դա բնական է, ես հասկանում եմ Մանուկ ջան, բայց 3100 միլիամպերը էս կարգի բարակ եւ թեթեվ փոքրիկ իմիջայլուց 5.9 դյուիմանոց սմարթֆոնի համար սա ֆանտաստիկ արդյունք է, իրականում 1.5-ից 2 օր կարող եք դիտարկել, որ կարող եք ունենալ, իսկ դա նշանակում է ավելի ուշ կդնեք զարյադկայի, իսկ դա նշանակում է ակումուլատորը ավելի ուշ կփչանա, դա էլ նշանակում է, որ ձեր սմարթֆոնը կօգտագործեք 2-3-4 տարի, կախված նրանից, թե ինչքան լավ եք տիրություն անում ձեր սմարթֆոնին, կներեք սենց սովորական, ոնց որ ասում եմ, բանը, լեքսիկոնի համար իհարկե։ Մի քանի առավելություն ասեմ, հիմնականում այս մոդելը առհասարակ ամենաէժան սերիայից, այն ոնց որ փոփոխական սերիան է դեպի Պերեխոդնի սերիան, հա, փոփոխական չէ, մինչև Պերեխոդնի սերիան, կներեք, մինչև A40 սերիան կից է, հա, ես բացեցի, վախեցա, ինձ թվաց բրակա, ուզում եի USB-ի տեղը մանգայ, պարզվում է կողքից է դրած այստեղ։ Так, այստեղ ունենք ուղակի լարեր, չէ, տեսեք, այստեղ նաուշնիկ ունենք, ժողովուրդ, իրականում այդ արկիրա Samsung-ը այս բյուջետային մոդելի մեջ դրել է իր բյուջետային նաուշնիկներից։ Միջայլ ասեմ, որ բյուջետային նաուշնիկները, սուպեր նաուշնիկներ չի, iPhone-ի նաուշնիկները հաստատ ավելի լավն են, նույնիսկ լարովը։ Փորձել եմ տեստեմ արել, վստահ եղեք, որ այդ մենք կապի խնդիր կարծես ունենք, փորձում ենք, ահա, չէ, ոնց որ վերականգնվեց, ոնց որ թե վերականգնվեց, հարգելիներս, մնացեք մեզ հետ, բայց մեզ մոտ ոնց որ թե կապի խնդիր կա։ Եվ ես հիմա կփորձեմ վերականգնել կապը, որպեսզի մեր մոտ խնդիր չլինի, գնացինք առաջ, տեսեք, նորից վերադառնանք գույներին, վերադառնանք նորից գույներին, ուշադրություն դարձրեք, շատ գեղեցիկ վառ գույներ, իրական վառ գույներ, գնացինք առաջ, 4 GB RAM, 64 GB հիշողություն, Exynos 7904, 8 միջուկանի պրոցեսոր, սրանց ասում են խորամանկ պրոցեսորներ, որովհետև անհրաժեշտության ժամանակ իրանք բավական լավ ռազգոն են հավաքում, անհրաժեշտության ժամանակ հանգիստ ռեժիմով են աշխատում, որ որպեսի խնայողաբար օգտագործեք մարդկոցի հնարավոր հոսանքը, ունեցած հոսանքը։ Так, ինչ ունենք, կամերան, եկեք նայենք ինչ կամերա է դրված իր մեջ, եկեք մի հատ միացնենք կամերան, ուղակի փորձենք ինչ-որ ֆոտո անել։ Так, Մանուկ ջան, դու կարող ես մոտենալ, այնտեղ մեր կորայ 9 տուփիկներից ինչ-որ մեկը դնել, ես փորձեմ կամերայի մեջ այդ արանքում։ Չէ, սա մոտիկ է, ինձ թվում է կարելի է մի քիչ հեռվից դնել, որպեսի կարողանանք, ասենք, ավելի լուրջ ֆոտո ստանալ, տեսեք, այստեղ փորձենք տեղադրել, հիմա մենք փորձելու ենք, Մանուկը կգա, ինքը մի քիչ ավելի լավ է նկարում, քան ես, ինքը ֆոկուսների ձևերը գիտի, ոնց որ ասում են, մի հատ խնդրում եմ ֆոկուս արա, հիմա փորձում ենք ֆոտո անել, տեսեք, մենք հիմա նկարում ենք մոտավորապես 4 մետրի վրա գտնվող կամ առարկա, ասեմ ձեզ, վրան տեքստ կա, վրան լոգոներ կան, որպեսի որակը տեսնենք, հիմա շատ հետաքրքիր է, եկեք փորձենք, ասեմ ձեզ, որ բավական հետաքրքիր ֆոտո ունենք, տեսեք, ստեղ լավ ռազմույթի է, ինչ ճիշտն է, ճիշտը մի քիչ աղոտություն կա, բայց ընդհանուր ֆոտոյի որակը բավական լավն է, որովհետև հաշվի առնելով, որ մենք ստեղ ունենք մի քիչ վատն ու միջին կարգի լուսավորություն եւ ունենք կարդացվող նկար, սա խոսում է նրա մասին, որ մենք, բայց տեսեք, օրինակ այս հատվածը արդեն չի կարդացվում, իրականում ֆոտոյի մեջ մի փոքր ստեղ բյուջետնի ֆոտո ունենք, կարծես թե ես այստեղ օրինակ մի 8 light-ը հաստատ կկրեր ֆոտոյով, ինչ ճիշտն է, ճիշտը, եւ շատ հետաքրքիր է, փաստորեն այս սմարթֆոնը ավելի շատ սարքել են այն մարդկանց համար, ովքեր ֆոտո չեն սիրում, ստացվում է, ովքեր ֆոտոյի նկատմամբ կախվածություն չունեն եւ մի փոքր, ասա, չնայած որ արտադրողը նշում է, որ տվյալ մոդելի մեջ հիմնական կամերան
16 մեգապիքսելանոց է, իսկ մյուտ լայթի մեջ 12 մեգապիքսելանոց է, բայց մյուտ լայթը հաստում է։ Եվ նույնա պետք աստեղ միշտ հիշենք մի բան, որ անկախ նրանից քանի մեգապիքսելա գրած տեխնիկական տվյալների եւ բնութագրերի մեջ, անկախ ամեն ինչից, միշտ պետք է առաջնորդվեք այն սոֆթով, որը որ աբրաբոտ կայանում այդ նկարները, եւ այն մատրիցայով, այն պլատայով, որը որ աբրաբոտ կայանում այդ նկարները։ Մենակ լինզաներով չի ժողովուրդ երբեք չմոռանաք, շատ բրենդեր կան, ովքեր որ շատ քիչ անուն, վատ անուն ունեն, եկեք սենց ասեմ, որոնք որ պարամետրեր են գրում եւ ոչ մի բան իրականությանը չի համապատասխանում կամ համապատասխանում է մինիմալով, բայց այստեղ պետք է ասենք, որ իսկապես բյուջետային կամերա դրված չեն կարող ինչ որ երևի full HD նկարելու հնարավորություն ունենք վիդեո։ Վիդեո, բայց 4K չեն կարող։ Բայց առավելությունը այս մոդելի իր ֆրոնտալնի, հա, ֆրոնտալնի։ Ֆրոնտ կամերան, դիմացի կամերան ավելի շատ։ Ֆրոնտ կամերան ստեղ 25 մեգապիքսել է, այսինքն ի՞նչն է իմաստը, այսինքն այս, հա, լավ, ես հասկացա, այսինքն կոպիտ ասած, հա, եթե փոքր հեռախոս է, մի հատ փորձենք հիմա սելֆի, գիտես ի՞նչ, արի փորձենք սելֆիով նկարել, էլի, նույն այնը, տեսնենք ի՞նչ է ստացվում, օրինակի համար, եկեք մի հատ փորձենք սելֆի կամերայով նկարենք, իսկ հիմա սա շատ հետաքրքիր համատական կլինի, եւ որակը տեսնենք, էլի, այդ 25 մեգապիքսելն է ավելի լավը, թե հետեւի 12-ը։ Մի հատ նորից փորձի էստեղ։ Տեսեք, միջայլս պլաստիկ է հետևից օգտագործված, այստեղ մատնահետքով բացելու ֆունկցիան կա, այսինքն որ մատով կպար եւ մի անգամից բացվեց, այդ ֆունկցիան իստումա բոլորը ծանոթ են, եւ ինչ ունենք, տեսեք, ահա, տես Մանուկ ջան, հենց նոր ստի վրա բռնվեցիր, տեսեք, ուշադրություն դարձրեք, նախ սելֆին թարսա նկարում, այդ դրա դեմ ոչ մի խաղ չկա, ինչ աչականջը ծախականջի տեղնա գնում բոլորի մոտ, եւ մի անգամից տեսեք, այստեղ մենք ունենք սելֆիի պարագայում մի փոքր ավելի նույնիսկ վատ որակի նկար, քան հետևի կամերաներ նկարում, եւ թեկուզ եւ 25 մեգապիքսել է գրած, ժողովուրդ ուշադրություն դարձրեք, ես փորձեմ արդարացնեմ Samsung-ի դեպքում, մի արդարացրա, պետք չի Samsung-ի հետ գործ ունես, եղբայր ջան, դա դատական թեմա է, ի՞նչ գործ ունես, դες բաներ չի կարելի անել, չէ, փորձենք արդարացնել այս մոդելը, փորձենք դրական բան նաեւ մտցնել իր արկեսրա մեջ, սա ընդհանրապես 125,000-անոց սմարթֆոնը հարգելիներս, այստեղ մենք ունենք ֆանտաստիկ որակի display, եւ վստահ եմ, որ ինքնարժեքի մեջ բավական մեծ կտոր է ինքը զբաղացնում, չեմ զարմանա, եթե ասենք պարզվի, որ այս display-ն արժի 80,000 դրամ, որովհետեւ պարզությունը ուղակի սենց աշկախում, միանշանակ աշկախում, հետո տեսեք ինքը անկախ ամեն ինչից կաթիլային է տարբերակով արված, այսինքն մի հատ փոքր կապլյա կամ ոնց էին ասում մոնոունկ, ճիշտ է, մոնոունկ տարբեր, մոնոբրոֆ, ոնց ռուսներից, ռուսներին որ լսես, վայ, մի խոսքով, գնացինք առաջ, Մանուկ ջան, հիմա դու քո արգումենտներն էլ ասա, խնդրում եմ, ինձ իստիվա հետարքիր ամարտա։ Ասեմ, նրանում է կայանում, որ սելֆի կամերայով հիմնականում առարկաներ չեն նկարում, այլ նկարում են մարդկանց, այսինքն քեզ նկարի մի հատ։ Չէ, չէ, չէ։ Սելֆի կամերայով առարկաներ չեն նկարում, թեվա որ խոսքեր դարձավ, գիտեք, սա կարելի է գրել, ասել, ասենք 21-րդ դարի սկզբի ինչ որ բանը, խանութի փիլիսոփաները եկել են այս մտքին, սելֆի կամերայով առարկաներ չես նկարի, սյո, տակը ստորագրել, անուն դնել եւ այլն եւ այլն եւ այլն, ախր չէ, ինչի կամերա, թող նկարի, թող նկարի, ինչի չի նկարում։ Նու հիմնականում ծրագրային ապահովում ու ալգորիթմեր աշխատում են հենց իսկ ես ուրիշ բան կարող եմ ասել, որպես արտադրող կազմակերպության ներկայացիչ կարամ ասեմ, շատ արտադրող կազմակերպություններ սելֆի կամերայի հաշվին կամ այլ կամերայի հաշվին կարողանում են ավելի շատ փող աշխատեն, չեն դնում մեջը այն ինչ որ իրանց մրցակիցները պատրաստ են դնել, օրինակ տեսեք, հասարակ մրցակցության օրինակ, մեծ մասը աշխարհում, մեծ մասը սմարթֆոնների այս գնային սահմանում արտադրվում IPS մոնիտորով, IPS display-ով, գիտեք ոնց, մեծը չէ, կշրադատ, չգիտեմ, չէ, ներողություն, առյուծի բաժինը երևի 95% մոդելային շարքի ամբողջ աշխարհում այս գնային սեգմենտում ինչ որ կա, մինչև 140-150 հազարի մեջ իրենք արտադրվում են հիմնականում IPS մոնիտորներով, եւ IPS-ը մինչև 150 հազարի մեջ թաչով եւ սենց ասեմ, աչքին հաճելի լինելով ինքը զիջում է, իրականում Super AMOLED-ին, լավ որակի Super AMOLED-ին վերսիաներին զիջում է։ Եվ տեսեք, ստեղ ինչ է ստացվում, այսինքն կոպիտ ասած, ուզում ես էժան, բայց ուզում ես լավ մոնիտոր, արսա, բայց մնացած օպցիաների մեջ հարուստ չես։ Չունես լավ կամերա, ճիշտ է, ունես 4 GB RAM, ունես 64 GB հիշողություն, Antutu-ի տեստ արել ենք, պահել ենք հատուկ, ահա, եկեք Antutu-ի տեստ անենք, որպեսզի նաև արտադրողականությունը տեսնենք, որպեսզի իմ ասածը լիարժեքացնենք, էլի, մի փոքր մարդիկ նաև տեսնեն քանի միավորը հավաքում, որտեվ այս գնանոց, օրինակ ասենք, արագ սմարթֆոնները հավաքում են հիմնականում 140-100
45000 միավոր նույնիսկ ես գիտեմ վերսիաներ կարող են մինչև 160-165000 հավաքել, բայց իհարկե այդեղ արդեն զիջելու է շատ լուրջ մոնիտորի որակնա զիջելու եւ մինչ բաղադրում մենք ունենալու ենք մինչև 100000 սա բյուջետային սմարթֆոնների եւ բյուջետային առասարակ ապրանքների նիշանա էլի սենց ասեմ ոնց որ իրանց կարմանա երբ որ դու բյուջետային ապրանք ես առնում դու առնում ես կոմպրոմիս դու չես առնում համ լուծում համ սենց լուծում համ նենց լուծում որ համենը լինի համենը իրականում սենց ասեմ այդ առումով բյուջետային միջին գնային բոլոր ապրանքները դա կլինի մեքենա դա կլինի ռաուտեր տեսեք օրինակ այս ռաուտերը որ պետքա վաղը արտահանվի ԱՄՆ օրինակ ասենք այս ռաուտերն էլա կոմպրոմիս հանդիսանում այս կարգի Cisco-ն արժի չգիտեմ $400 միկրոցիկն արժի $160 բայց ի տարբերություն Cisco-ի սա 15 տարի չի ապրելու սա ապրելու է 5 տարի Եկեք հաշվենք, որն է ձեռնտու, էլի ֆունկցիոնալով նույնն են։ Նույն ֆունկցիոնալով աշխատող բաներ են իրանք ընդհանրապես, էլի առհասարակ։ Տեսեք, այս բյուջետային սեգմենտի հիմնական նշանը, որի հետ մենք միշտ հաշվի ենք նստում, մենք ունենք կամ ունենք լավ մոնիտոր միկոփր ավելի վատ ասնաշենյայով, այսինքն պրոցեսորն է թույլ եւ այլն, կամ ծրագրային ապահովումն է վատը, հարդն է լավը, ոնց որ օրինակ ասենք եկեք UMDG-ի օրինակը բերենք, վատ սմարթֆոն չի, բայց ծրագրային ապահովումը ահավոր կաղում է, պարամետրերը լավն են, պլատան լավն է, Android-ը կները կարտայտությանս համար առհասարակ ընդունելի չի համարել, որ ինքը լավ Android ունի։ Էլ չեմ ասում, որ ուշ ապնավլենյաներ է գալիս եւ այլն։ Իմիջես նույն բանը կարելի է Cat-ի մասին ասել, Caterpillar-ի հեռախոսների մասին ասել։ Վերջինների պարագայում Caterpillar-ը արդեն օգտագործում է Android One, так что այդտեղ արդեն կոմպրոմիս ունի։ Կոմպրոմիս ունի, բայց իր ակցենտը ուրիշ բանն է, պաշտպանված լինելը, մարդուն ցույց տալ ինչ-որ ցուցանիշ, թե դու ունես պաշտպանված հեռախոս, որով կարաս ուրիշ մարդու ծեծես, օրինակի համար, եւ կո հեռախոսը չկոտրվի, բայց դա անկախ ամենից էլի կոմպրոմիս է։ Այն մարդիկ, ովքեր որ գնում են Caterpillar հեռախոսներին, իրանց առհասարակ հետաքրքիր չի Android-ը Արագ աշխատ, հա, Android-ը թարմանումա թե չէ, ճիշտ է։ Կարևորն աշխատում է։ Ինձ թվում է իրաց նույնիսկ կարա հետաքրքիր չլինի, թե հեռախոսը բանան ցանցին կպնումա թե չէ, որտեվ իր ֆունկցիոնալը ոնց որ թե ուրիշ է։ Եվ մի խոսքով, սա կոմպրոմիսն է։ Տեսեք, մինչև Antutu-ն իր տեստն է անում, որ մենք տեսնենք քանի հազար միավոր ենք մենք հավաքում, հուսով եմ 100000-ից ավել կլինի, որտեվ ասենք գոնե 100-120000 ունենալը արդեն խոսում է արագ եւ լավ գրաֆիկա ունենալու մասին։ Այստեղ նորից հարցեր են տալիս, ինչ հեռախոս է, Նարեկ ջան, սա Samsung-ի A40 հեռախոսն է, 4 GB, 64 GB տարբերակով, Samsung եվրոպականն է, Գերմանիայից են սրանք ներմուծում, գերմանական վերսիաներն են, այս գերմանական շուկայի համար արտադրածներն են, եթե չեմ սխալվում։ Так, A50-ի մասին հարցնում են, ինչ կասենք, նորից պատասխանեմ, մի շաբաթ սպասում ենք ուղիղ եթեր, մենք ճիշտ ասած պետքա համեմատական անցկացնենք ուզբեկական եւ եվրոպական Samsung A50-ների միջև, անցկացնելու ենք տոտալ համատականներ, մի փոքր բարդ է իրականում տենց եթերներ կազմակերպել, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ իսկապես երբ որ արտադրողի մակարդակով է այդ լուծումները տված, որ մի զոնայի համար մի սմարթֆոն արտադրվի նույն բրենդի, նույն մոդելի, նոդելային շարքի տակ, մյուս զոնայի համար ուրիշ բան, շատ դժվար է հայտնաբերում այդ։ Իրականում մեկ-մեկ պետք է ալում նույնիսկ այդ հեռախոսները քանդել, որպեսզի տեսնես պլատաները նույնն են թե չէ, որովհետև ծրագրային ապահովման մակարդակով շատ բաներ ելում է ուղակի քողարկել։ Ես ձեզ ինչ ասեմ, մենք արտադրում ենք համակարգիչներ, մենք արտադրում ենք սերվերներ, մենք Note-ը արտադրում ենք արեստական բանականության վրա աշխատող սերվերների ունիկալ տեսականի։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև մենք hard-ի հետ անմիջական աշխատանք ունենք։ Մենք երբ մենք փորում ենք համակարգիչը, ասենց ասեմ, սերվերը փորում ենք միջև վերջ, որպեսզի գտնենք իրական տարբերությունները, որպեսզի կարողանանք, ասենք, Note-ում հավաքված սերվերը, օրինակ ասենք Asus-ի կամ Supermicro-ի բազայի վրա ցույց տանք, որ HP-ից կամ Dell-ից եւ երկու անգամ էժան է եւ երկու անգամ արագ է, օրինակի համար։ Այդ մակարդակով մեր մասնակիցները փորձում են փորել գտնել տարբերությունները։ Սմարթֆոնի մեջ, ասենք ես Android-ի մեջ բավական լուրջ բաներ քողարկվում է հենց ծրագրավորման մակարդակով, որպեսզի դու դոստուպ չունենաս, չտեսնես շատ մասեր, ինչ մասեր են իրականում դրված, հավաքված, ասում են դա արտադրողի գաղտնիքն է, բայց իրականում դա այդպես չի, որովհետև սերտիֆիկացիա անցնող ապրանքների հարդը պետքա թափանցիկ լինի եւ բոլորը պետքա, հա, ասենք չիպի մեջ չենք մտնելու բնականաբար, բայց ինչ չիպա դրած եւ ինչ խարակտերիստիկաներ ունի չիպը պետք է իմանանք համատական անցկացնելու համար։ Եվ ես ձեզ իմիջիայլս մի բան ասեմ, քանի Antutu-ն գնում է, ինքը արդեն բավական դանդաղ է անում, չնայած որ ես ասում եմ, ես սիրահարված եմ ուղղակի սմարթֆոնի վրա, որովհետև ինքը
նախ ինքը iPhone 5S-ից մի փոքր է մեծ ընդամենը, այսինքն ինքը ունի շատ հարմար չափ ձեռքի համար, ինքը հաստատ հարմար է լինելու գնորդների երևի մեծամասնությանը, որովհետև ինքը փոքր է եւ տեղավորվում է բոլորի ձեռքերի մեջ, ասենց ասեմ մանավան դեռահասների, իսկ սա էս ավելի շատ գտնում եմ որ դեռահասների սիրած մոդելներից կլինի, մանավան տարբեր գույներով, սպիտակ, դեղին, կարմիր, ոսկեգույն եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում պետք է այսի դիտարկենք որպես այս սմարթֆոնը դիտարկենք որպես բյուջետային սմարթֆոն եւ իրենից մենք չենք կարող սպասել օրինակ նույն արագագործությունը ինչ որ Poco F1-ում է օրինակ ասենք կամ ինչ որ Samsung A70-ում էր ինչ որ մենք տեսանք մի քանի օր առաջ եւ մի քանի օրից կունենանք եւ մի քանի օրից A80-ն է ժամանում մյուս շաբաթ շատ հետաքրքիր ռևյուներ ենք ունենալու հարգելի դիտողներ ժամանում է Xiaomi Mi A3-ը ժամանում է Xiaomi ներողություն Samsung A80-ը ժամանում է Samsung-ի A70-ի նոր վերսիաները եւ S10 Plus revision-ներն են նոր revision-ներն են ժամանում որտեղ մենք կարողանալու ենք ցույց տանք ավելի նոր feature-ներ, որոնք որ կան նրանց մեջ, այ օրինակ S10 Plus-ի ֆոտոն ենք շատ հետաքրքիր ուսումնասիրելու եւ վիդեոն հաստատ ես հետաքրքիր կլինի։ Так, տեսեք Նարեկը նորից հարց է տալիս, Xiaomi Mi Ultra Lite-ն է խորտ տալիս, թե այս հեռախոսը։ Մենք Նարեկ ջան, երևի մի փոքր ուշ եք միացել եթերին, մի փոքր առաջ խոսեցինք դրա մասին, այդ երկու սմարթֆոնները ունեն ամեն մեկ ունի իր առավելությունները, ասենց ասեմ, դիսպլեյով հաստատ ավելի հաճելի է A40-ը։ Միգուցե արագագործությամբ մի փոքր Mi Ultra Lite-ը գրի հաղթի, որտեղ այնտեղ պրոցեսորը ավելի ուժեղ պրոցեսոր է դրված եւ անկախ ամեն ինչից մի բան էլ նշենք, էլի բոլոր նրանց, ովքեր որ սիրում են Xiaomi-ներ, եվրոպական Xiaomi սմարթֆոնների Android-ը շատ լավն է։ Բազմիցս համոզվել ենք դրանում, update-ի խնդիր չունենք, ինչ որ մի բան, որ տեսեք, պարզ բան ասեմ, էլի մենք սմարթֆոններ ենք վաճառում, վաճառվում է հարյուրավոր միավորներ, չի վաճառվում մի հատ, երկու հատ, 10 հատ եւ այլն։ Պատկերացրեք, մեր գնորդներից մի մասը բնականաբար սոֆթի հետ կապված ինչ որ հարցեր ա ունենում, որով դիմում ա մեզ եւ այլն։ Բացառությամբ Xiaomi-ի, որովհետեւ Xiaomi-ով դիմում են 1000-ից 1 սոֆթի update-ի պատճառով, եթե ինչ որ բան լրվեց, կանգնեց, չաշխատեց, շատ քիչ ա։ Դա պետք է միշտ պետք է նշել, որտեվ այդ առումով Xiaomi-ի մասնագետները հաղթում են, ես կարող եմ վստահ ասել, որ միգուցե Google-ին էլ են հաղթում, որովհետև իրենց Android-ը ոչ վերջ իրենք դաբիտ են անում, բառեզբունի իմաստով մշակում են եւ դա գալիս է նաեւ նրանից, որ Xiaomi-ն սկզբից եղել է ծրագրային ապահովում արտադրող կազմակերպություն։ Բայց նույնը չեն կարող ասել օրինակի համար Xiaomi-ի գնորդների մասին, ովքեր որ գնել են, ասենք ռուսական ստանդարտը, ասենք ասիական ստանդարտը եւ այնտեղ լինում է գլխացավանքը։ Ճիշտ է, massական էֆեկտ ունի, բայց ինքը ունի այդ գլխացավանքը ունի, որը խոսում է նրա մասին, որ ուղղակի եվրոպական շուկան, քանի որ ավելի պահանջկոտ է, ստիպված այդ նույն սոֆթը։ Հիմա ձեր մոտ հարց կառաջանա, էլի, ո՞նց նույն ֆիրմանա, նույն սոֆթնա, նույն բաննա խի նրա համար չեն դնում։ Ասեմ ձեզ, հարգելի դիտողներ, չեն դնում, որովհետեւ տարբեր մասեր ով հավաքվում հեռախոսները, պրոցեսորը նույնն է, մայրական սալիկը ուրիշ, RAM-ի քանակը նույնն է, RAM-ի մոդելը ուրիշ է, ասենք Եվրոպա գնում է Samsung-ի RAM-ով արտադրված ինչ-որ բան, որը լավ որակի է, Չինաստանի համար, ասիական շուկայի համար, Ռուսաստանի համար արտադրված, կարող է Samsung-ի RAM չլինի բանի մեջ, Xiaomi-ի մեջ 4 GB, այսինքն կոպիտ ասած ունենք արագ RAM եվրոպականի մեջ, որի մեջ soft ուրիշ ձև է աշխատում։ Ես մի քիչ ավելի կրճատ եթե կարելի ասեմ, առհասարակ ծրագիրը գրվում է ըստ hardware-ի։ Այսինքն hardware ասելով նրանց համար, ովքեր չգիտեն ինչա, ըստ mass-երի, բաղադրիչների, ինչի վրա որ հավաքվել է ինքը։ Ես մի երկու առավելություն եմ ասեմ, իրականում համեմատականը բավականին լավն է, որովհետև գնայինով իրար բավականին մոտիկ գտնվող մոդելները Mi Ultra Lite եւ A40-ը, իրականում այս պարագայում ես իր առավելությունն ասեմ, քանի որ review-ն այս մոդելին է վերաբերվում։ A40-ն ունի երկու SIM card եւ առանձին SD card-ի հնարավորություն, ինչից որ զրկված է Mi Ultra Lite-ը։ Իսկ մեզ storage-ը հաստատ պետքա, ոչ մեկից մեր հեռախոսի մեջի storage-ը չի հերիքա։ Ճիշտ է, 64 GB-ը, բայց մենք միջով 1 TB-ի կներես, 64 GB-ը էլ ակտուալ չի, 128-ն էլ ակտուալ չի։ Մի հատ ծնունդ, մի հատ հարսանիքի գնաս, մի հատ գնաս հարցակուրտ եւ գազ, դու էլ չունես storage 64 GB։ Իսկ եթե ուզում ես հեռախոսի մեջ պահես նկարներ, երեխեքիդ նկարները եւ այլն, հաստատ 64 GB-ը հերիք չի լինելու, մասնավորապես եթե երկու քարտ է, երկու անգամ են application-ները եւ այլն եւ այլն։ Ահա, տեսեք, հազի պիտի հասնեինք 100,000-ի, չհասանք, տեսեք։ Սա Antutu-ի արդյունքն է, Antutu-ն ցույց է տալիս smartphone-ի արագագործության ցուցանիշը։ Մենք ասենք, ասում եմ, ծամեցինք, ձգեցինք, սպասացրեցինք ձեզ, ինչեւ ինքը տեստը կանի, որովհետև 5 րոպե անում է մոտավոր 99,000 միավոր։ Միանշանակ կարող եմ ասել, միանշանակ, որ smartphone-ը ավելի դանդաղ աշխատելու, քան S գնային սեգմենտում աշխատող Xiaomi-ները։
շատ հնարավոր է որ իրենց արագագործությունը նման է Huawei-ներին, որովհետև Huawei-ները այս գնային սեգմենտում մոտավորապես նույն ձև են աշխատում, բայց մոնիտորը շատ լավն է։ Այդ մի բանը պետք է նշեմ, ես ուղղակի պետք է ոչ մա գլուխը գլխարկը բարձացնենք, համ ոնց որ ասում են գլխարկը հանենք, հարգանքի նշան ցույց տանք, սուպեր AMOLED այս գնային սեգմենտում sense pars, այսպես գեղեցիկ գույներով, այսքան հաճելի փոքրիկ հավաքած միևնույն ժամանակ 3000 միլիամպեր մարտկոց ունենալով այսպիսի smartphone, այսքան հաճելի գույներով display-ով դեռ չենք տեսել։ Ինչ ճիշտն է, ճիշտ է։ Եվ անկախ ամեն ինչի, ժողովուրդ, սա Samsung-ը, ինչ էլ լինի, իր մեջ լավ մասեր լինելու են, հաստատ որակ ինքը ունենալու է։ Նույնիսկ 1-1 այլ է այդ բանը խոսալ չինականի մասին։ Բայց անկախ ամեն ինչից խորհուրդ ենք տալիս օգտագործել եվրոպականը, որովհետև գիտենք թե ինչ հավաքման որակ ինքը ունի, սերտիֆիկացիայի որակ ունի եւ այլն, եւ այլն։ Так, հարցնում են Antutu Mute Lite-ի համար ինչքան է հավաքում։ Mute Lite-ը 130-140 հասուն 1000-ի 145000-ի չափ էր հավաքում, այսինքն այնտեղ տարբերությունը բավական լուրջ է, ասենց ասեմ 45% միավոր հավաքել եւ առասարակ աշխատանքի մեջ էլ կարող ազգացնել տարբերությունը, բայց ելի եմ ասում, այստեղ ֆանտաստիկ գույներով display է, իրականում շատ հաճելի եւ ինձ թվում է այստեղ կարելի է նաեւ շատ հետաքրքիր ֆոտոներ ունենալ։ Այսօր սրանով սահմանափակվենք, հարգելի դիտողներ, հիշեցնեմ ձեզ, որ ովքեր որ մեքենայի մեջ շատ են ժամանակ անցկացնում, ձեզ խորհուրդ ենք տալիս ISPC power bank-եր, այսինքն արտաքին մարտկոցներ գնել, որոնք, օրինակ տեսեք, 10000 միլիամպերը արժի, եթե չեմ սխալվում, 10900 դրամ, բավական բարակ, թեթև հարմար բաներ են, սրանով կարող եք օրինակ ասենք այս նույն ներողություն Samsung-ը լիցքավորել երևի 3 անգամ եւ ավել, iPhone-ը 2-2.5 անգամ եւ ավել, iPhone 7-ի մասին է խոսքը։ Մի դրեք մեքենայից զարյադկայի, մի փչացրեք ձեր սմարթֆոններն ու պլանշետները, ափսոս է, տեսեք, այստեղ նույնիսկ համատական կա, որ iPhone 7-ը 3.5 անգամ կարող է լցել, 20000 միլիամպերները վերջացան, բայց նորից են ժամանելու, մի քանի օրից կրկին սպասում ենք, նրանք 13900 էին, ուղղակի մի փոքր ավելի ծանր էին, եւ հատուկ գեղեցիկ սերի ներկայացուցիչների համար կան այս բարակ, շատ բարակ թեթև վերսիաները, որոնք կրկին 10000 միլիամպեր են, բայց շատ ավելի փոքր, շատ ավելի գեղեցիկ եւ իհարկե գեղեցիկ վարդագույն մետաղի գույն ունեն։ Շնորհակալ եմ բոլորին, ում հարցերին չենք պատասխանում, ներեգություն ենք խնդրում, գրավոր կպատասխանենք մի փոքր ավելի ուշ, մենք գնանք պատրաստենք մեր մյուս եթերները, սպասեք մեզ, ստեսություն։